հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Notebook Mall, smartphone-ներ, պրոյեկտորներ, ցանցային տեխնիկա եւ բազմազան այլ համակարգչային պարագաներ։ Իսկ MH Gamer-ներին Notebook Mall-ն առաջարկում է Dell Alienware, Lenovo Legion, Acer Predator, Asus ROG Strix եւ այլ հզոր գերխաղային նոթբուքերի մեծ տեսականի։ Notebook Mall, Triple Link, Genius եւ Team Group ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Notebook Mall, մի շեղվեք ճիշտ ճանապարհ Բարից։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Continental ռեստորանային համալիրի տոնական հանդիսությունների կազմակերպման համար նախատեսված համեղ ճաշացանկով շքեղ սրահները սպասում են ձեզ։ Իսկ եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների եւ հարազատների հետ միասին, ապա Continental համալիրի անհատական լողավազաններով, շոգեբաղնիկով, ճոխ եւ մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Continental համալիր։ Հեռախոս 091 50 53 52։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների եւ թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։ Ավտոսիրողի կյանքը հարուստ է տարբեր իրադարձություններով, երթերով, միջոցառումներով եւ մրցություններով։ Դժվար է պատկերացնել նրանց կյանքը առանց արկածների։ Էս էլ մեր Բարդալի ոնց է ներկայացուցիչն է։ Մյուս ռեյսին, հա։ Եթե նրանք անգործ մնացին, անպայման մի բան կհնարեն, կկազմակերպեն մի միջոցառում, որպեսզի օրն անցկացնեն հագեցած։ Առավելևս, երբ խոսքը վերաբերում է օֆրոդին։ Իսկ այսօր մեր ուշադրության կիզակետում հենց նրանք են։ Հայաստանյան օֆրոդի կարկառուն ներկայացուցիչները։ Շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությանը իր Մազա հյութերով։ Շնորհակալություն նաև Արզնի կաթ ընկերությանը, Ավտոսան ընկերությանը, Քեշուա Արմենիային, 4x4 MD Tuning ընկերությանը։ Իդեպ, միջոցառումը կազմակերպել են հենց այս ընկերությունների ղեկավարները, հատկապես Դավիթ Մարտիրոսյանը իր MD Tuning ընկերությունով։ Մեր հաղորդման հերոսները իսկական ենտուզիաստներ են։ Նրանք ոչ մի խոչընդոտի առաջկանք չեն առնում, ոչինչ չի կարող խանգարել հասնել իրենց նպատակին։ Իսկ երբեմն նրանք իրենց համար այնպիսի նշաձող են սահմանում, որ թվում է հնարավոր չէ հասնել այդ նշաձողին։ Այո, դա միայն թվում է։ Ջիփերի համար անհասանելի բարձունքներ գոյություն չունեն։ Օֆրոդի սիրահարների կյանքի անբաժանելի մասն են կազմում արշավներն ու երթերը, որոնք կազմակերպվում են տարբեր առիթներով, հաճախ նաև առանց առիթի։ Այսօր այդպիսի երթ է կազմակերպել հայրենի բնության գեղատեսիլ վայրերն ու այնտեղ թաքնված ճարտարապետական հուշարձանները բացահայտելու համար։ Այդ է պատճառը, որ նրանք կազմ ու պատրաստ ճանապարհ են ընկնում դեպի անհայտություն։ Դեպի անհայտություն, քանի որ չգիտենք ինչ է սպասվում առջևում ու ինչ խոչընդոտներ կհանդիպեն ճանապարհին։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ճանապարհը բավական երկար է, արշավախումբը պատրաստվում է երթի մեկնարկին դեռ վաղ առավոտյան։ Դե ինչ, ժամանակն է առաջ շարժվել։ Ուշարասյունը սկսում է երթը, որի մեկնարկը տրվում է լորվա օձուն գյուղից։
Այստեղ են օֆ-ռոդ մրցությունների մշտական մասնակիցներ ու ոչ միայն։ Շարասյան շարքերում տեսնում ենք բազմաթիվ ամենագնացներ, որոնք գրեթե բաց չեն թողնում հայկական օֆ-ռոդ մրցությունները։ Արգիշտի Սայնյան Ջումանջիով, Արմեն Ջանվելյան Մինոտավրոսով, Դավիթ Մարտիրոսյան Դրակոնով, Ներսես Մանանյան, Անդրեյ Վերմիշյան, Արսեն Պետրոսյան և ուրիշ արշավորդներ ու պարզապես ավտոսիրողներ։ Բարի ճանապարհ մաղթենք մեր արշավորդներին ու շարժվենք առաջ։ Ճանապարհը միշտ էլ հետաքրքիր է, երբ այն անցնում ես ընկերների ու համախոհների հետ։ Առավելևս, եթե նրանք կատակասեր են, ինչպես ասենք, Արգիշտին, ում Ջումանջին շոգենավ է հիշեցնում իր ձայնային ազդանշանի շնորհիվ։ Վերջին ժամանակները 4x4 օֆ-ռոդ ակումբի տղաները պարբերաբար անցկացնում են նման երթեր Հայաստանի տարբեր վայրեր, որտեղ թաքնված գանձեր են հայտնաբերում։ Այժմ արշավականները մեզ են ներկայացնում Սեդվու ամրոցը։ Սեդվու ամրոցը գտնվում է Աքորի և Կաճաճկուտ համայնքների միջև։ 13-րդ դարում կառուցված շինությունը ժամանակին ծառայել է որպես դիտակետ ամրոց, հսկելով երկու համայնքների շրջակա տարածքները, ընդգրկելով նաև Սեդվու վանական համալիրի տարածքը։ Ամրոցին հարող հատվածներում պահպանվել են կացարաններ, պարսպապատերի և տնտեսական շինությունների մնացորդներ ու տապանաքարեր։ Համեմատաբար լավ վիճակում է եռահարկ աշտարակաձև կառույցը, դրսից բացվող մուտքերով։ Տեղադրված լինելով շրջակայքի վրա իշխող և Սեդվու ձորի վրա կախված բարձունքի գլխին, այն կատարել է դիտաշտարակի դեր։ Այսպիսի աշտարակներ հանդիպում են Հայաստանի նաև այլ տարածաշրջաններում։ Ստորին հարկերում խորանների արկայությունը վկայում է, որ այն միաժամանակ ունեցել է պաշտամունքային նշանակություն։ Ամրոցից կանգուն է մնացել միայն մի կիսավեր աշտարակ, որին փլուզման վտանգ է սպառնում։ Մինչ արշավականները կշարունակեն ճանապարհը, խմբակային լուսանկար որպես հուշ այս երթի մասին։ Դե իսկ այժմ կարելի է շարունակել ճանապարհը։ Օպերատորը տեղում է, շարժվում ենք։ Ապերի իմ օպերատորի մաստրա խոսքը։ Դե կանի վազվա է տեղ, ուտոտ կայնի արա։ Վազվ եք, վերցրել ենք։ Վազի, վազի։ Ես եմ ինի էի վերցրել։ Այն ռոզերի կուրսոր տեղ են անգել։ Վայ, բլակ իրով կեքըտ միացրում, վայ։ Ճանապարհը մեր արշավականներին բերում է Էս որ սուրբն է նշանի Սուրբ նշան Որը գտնվում է Կաճաճկուտ գյուղից մոտ 3 կիլոմետր հեռավորության վրա Եկա ուբեկտ հա ուժեղ աբզոր ունի բայց դրանը ինչ աբզորը նկարում
Համալիրի Սուրբ Նշան եկեղեցին կառուցվել է 13-րդ դարում ու արդեն հասցրել է բավական քայքայվել։ Հարյուրամյակները սակայն չեն կարողացել նսեմացնել այս կառույցի շուքը։ Եկեղեցին ուղանկյուն դահլիճ է, կիսագլանաձև թաղով ծածկված, երեք զույգ որմնասյուներով և կամարներով։ Արևելյան կողմում կիսաշրջանաձև խորանն է, զգալիորեն առաջ ընկած բեմով։ Ունի երեք մուտք, որոնցից մեկը բացվում է մատուրի մեջ։ Կառուցված է կապտավուն բազալտե սրբատաշ քարերով, առանձնանում է իր զուսպ հարդարանքով։ Յուրաքանչյուր եկեղեցի մեր դժվարին պատմության մի մասնիկն է, և Աստծո նկատմամբ մեր անխախտ հավատքի անխոս վկան։ Այսօր էլ մենք բաց չենք թողնում ոչ մի հնարավորություն գոնե մեկ մոմ վառել ու աղոտ քնչեցնել առաստված։ Սուրբ նշան, սա Սուրբ նշան, Ժամանակն է շարժվել առաջ, քանի որ սա այս արշավի նպատակակետերից միայն մեկն է։ Ճանապարհն ընկած է լալվար ու մաղած քար լեռների միջև ու բավական վտանգավոր է։ Այնպես որ էքստրիմը մեր արշավականների համար ապահովված է, քանի որ տեղ-տեղ ձյունը վերածվել է սառույցի ու ավտոմեքենաների սահելու պատճառ դարձել։ Հաշվի առնելով լանջի թեկությունը, այս ճանապարհը լուրջ խոչընդոտ կարող է դառնալ, սակայն դա ջիփերներին չի կարող վախեցնել։ Դա միայն փոքրինչ դանդաղեցնում է Շարասյան ընթացքը։
Այս ճանապարհը տանում է դեպի Հայաստան-Վրաստան սահմանը։ Քարտեզների վրա այն նույնիսկ չի երևում, կամ էլ նշվում է որպես արահետ։ Ուշությունն իհարկե շատ լավ բան է, սակայն եթե դուրս ես եկել արշավի, պետք է պատրաստ լինես ցանկացած իրավիճակի, նույնիսկ ավտոմեքենայի քերծվելուն։ Հետ է, դեմի խաչի պաչեր աշխատում, ալով եթե բլոկ ունես, մի ասու կաղեր կա։ Իչի դու։ Վերջապես խոչընդոտը հաղթահարված է։ Մյուս ամենագնացների համար սա մեծ արգելք չէ, առավելևս այն ամենագնացների համար, որոնք մշտապես մասնակցում են մրցություններին։ Ապե Արտաշած սենց են հետում։ Ты газ, ուրիշ տաբլյակ չունես, լա ուրը կսել ես։ Սյո, լավ ես, գնա։ Ակալուշ։ Մյուսը։
Պաշուտ ասեք հիսով է։ Այստեղ ադրես չի կա։ Սարս գուշ։ Արսեն Պետրոսյանը վերջերս հայտ էր ներկայացրել մասնակցել Trophy Raid 2019 off-road մրցությանը։ Այժմ իսկական քննություն է նրա ու նրա ամենագնացի համար։ Ինչպես նաև հմտություններ ձեռք բերելու հնարավորություն, որպեսզի մրցություններին նա մասնակցի առավելագույնս պատրաստված։ Ես ժոսկի պարանա։ Դինամիկա։ Ապա հես, ապա գարդը տալի, շատ են ու դավակի։ Արգիշտ, ապա ճավ, ճավ։ Ու բանի է, պատի դեմն է, էլի կարողա։ Չէ, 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 տանելու ես տար։ Ասա հետը գազ դու։ Գազ ու բերնի գազ։ Գնաց։ Անդրե ուշ տեղ ա գալի։ Որը ուշ տեղ ա գալի էսի։ Սան նորմալ ա լավի։ Արհա։ Բայց չգա, սպասի Անդրե։ Ավտոկա։ Aparotu, aparot! Şan, hop, hop! Aç hala! Çala aç. Gnaci. Ekstra bu
Անդրեյ Վերմիշյանը փորձում է լանջը բարձրանալ դանդաղ ընթացքով։ Վատ չէ, սակայն այստեղ թույլ իներցիան խնդիր է առաջացնում նրա համար։ Ի վերջո Անդրեյը ստիպված է բավական հետընթաց կատարել թափավազքի համար։ Ու ինչպիսի թափավազք։ Թափավազք ծարս լինելով։ Վերելքներից մեկը Էդուարդ Գայֆաջյանի համար տխուր հետևանքներ է ունենում։ Նա կորցնում է ամենագնացի օդի մատակարարման համակարգի դետալներից մեկը։ Ինչ արած, այդպես էլ է լինում։ Դրակոնի համար Էդուարդի ավտոմեքենան քարշակելը բավական դժվար գործ է, բայց ինչ արած։ Էդուարդը բազմիցս եղել է Դավիթի շտուրմանը մրցությունների ժամանակ ու շատ է օգնել նրան հաղթանակ տոնել։ Այժմ էլ նրա հերթն է օգնության դիմել։ Է, Դավիթ, մեկը լիներ քեզ օգներ։ Դրակոնի հզոր ճոպանակը հրաշքներ է գործում, միաժամանակ երկու ամենագնաց քաշելով։ Դավիթը ստիպված է Էդուարդի ամենագնացը քաշել մինչև լեռան գագաթ։ Դավիթը փոխում է մարտավարությունը։ Ավելի հեշտ է բարձրանալ բարձունքին ու այնտեղից քաշել Էդուարդի Toyota-ն։ Մյուս արշավականներին կարծես օգնություն պետք չէ։ Երևս միայն Արսեն Պետրոսյանի։ Սակայն նրա ճոպանակի հնարավորությունները դեռ բավական են ծուղակից դուրս գալու համար։ Իսկ վերելքի մնացած հատվածում Արսենին կօգնի թափավազքը։ Այժմ Ներսեսի հերթն է հաղթահարել բարձունքը։ Մինոտավրոս։ Ի վերջո Անդրեյ Վերմիշյան։
Վերելքը շարունակվում է, իսկ արգելքներն ավելի են բարդանում։ Այժմ Արսենն է հայտնվել ծուղակում։ Բացի այն, որ ճանապարհը դժվարանցանելի է ցեղի պատճառով, խիտ մացառներն էլ իրենց հերթին են դժվարացնում ավտոմեքենաների ընթացքը։ Արսենը մեծ դժվարությամբ է առաջ ընթանում։ Ի վերջո ճոպանակն է օգնության հասնում։ Վերջապես արշավախումբը հասնում է նպատակակետին։ Խուճապի վանք։ Այս վանքը, որը կառուցվել է 13-րդ դարում, գտնվում է Լոռու մարզի Պրիվոլնոյե գյուղի մոտակայքում, Հայաստան-Վրաստան սահմանի վրա։ 9-10-րդ դարերում կառուցվել է համալիրի ամենահին եկեղեցին, որը հիմնադրման առաջին տարիներին գործել է որպես Հայադավան մենաստան։ Իսկ 13-րդ դարում Զաքարյանների տիրապետության շրջանում վերածվել է Քաղկեդոնի վանքի։ Վանքը կառուցված է ֆելզիտային տուֆի սրբատաշքարից, ունի 3 մուտք։ Եկեղեցու արևմտյան ճակատի ողջ երկարությամբ կառուցված է սրահ գավիթը։ Հուշարձանն ունի դեկորատիվ հարուստ հարդարանք։ Ինչպես Հայաստանի շատ վանքեր, այս մեկը ևս կանգնած է վերջնական կործանման եզրին։ Նույնիսկ որոշ հատվածների մուտքը փակված է։ Չկա որևէ հիշատակում դրա վերականգնման կամ նորոգման մասին։ Այստեղ ևս կատարվում է մոմավառություն։ Սա նշանակում է, ինչքան էլ կրոնական պաշտամունքային շինություններն ու եկեղեցիները գտնվեն հեռավոր ու խուլ վայրերում, միևնույն է, գտնվում են մարդիկ, որ հիշում են դրանց մասին ու այսպիսի ճանաչողական այցերով դրանք ներկայացնում են մեզ։ Մենք էլ պարտավոր ենք հնարավորինս ջանք ներդնել դրանք չկորցնելու ու մեր հաջորդ սերունդներին փոխանցելու համար։ Չէ՞ որ դրանք մեր պատմության մի մասն են։ Ապե զանգը չեն կարալ, դա։ Զանգը չեն կարալ։ Դե, չինն, չկա տեղ որ զանգին հասնի։ Ապե, հիմա որ փեդով են, հələ որ մի քիչ բարձրանաք, հələ մտնայք, էլի։ Հետ դարձի ճանապարհը նկարագրելու անհրաժեշտություն չկա։ Միայն պետք է ասել, որ Շարասյունը բարեհաջող անցավ Ջիլիզա Մադան Ալավերդի երթուղին։ Այսօր այսքանը, հրաժեշտ ենք տալիս ձեզ կրկին հանդիպելու ակնկալիքով, իսկ 4x4 MD Tuning-ը և ընկերները առաջիկայում այլ երթեր ևս կկազմակերպեն, այնպես որ մեր հանդիպումները կլինեն պարբերական։ ԵՒս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությանը, իր Մազա հյութերով։ Շնորհակալություն նաև Արզնի կատընկերությանը, Ավտոսան ընկերությանը, Քեշուա Արմենիային, ավտոապակիների աշխարհին։ Առայժմ։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Նոթբուք Մոլ, սմարթֆոններ, պրոյեկտորներ, ցանցային տեխնիկա եւ բազմազան այլ համակարգչային պարագաներ։ Իսկ KMH Gamer-ներին Նոթբուք Մոլն առաջարկում է Dell Alienware, Lenovo Legion, Acer Predator, Asus ROG Strix եւ այլ հզոր գերխաղային նոթբուքերի մեծ տեսականի։ Նոթբուք Մոլ, Triple Link, Genius եւ Team Group ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Նոթբուք Մոլ, մի շեղվեք ճիշտ ճանապարհ բարից։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։
Պարզնի կաթ, մեր գործն արդար է։ Continental ռեստորանային համալիրի տոնական հանդիսությունների կազմակերպման համար նախատեսված համեղ ճաշացանկով շքեղ սրահները սպասում են ձեզ։ Իսկ եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների եւ հարազատների հետ միասին, ապա Continental համալիրի անհատական լողավազաններով, շոգեբաղնիկով, ճոխ եւ մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Continental համալիր։ Հեռախոս 091 50 53 52։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների եւ թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ։ Դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ եւ Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։